Փետրվարի 2-ին Օպերային թատրոնում հերթական օպերային տոններ։ Թատրոնի սիմֆոնիկ նվագախումբը, երգչախումբը եւ մեներքիչները ներկայացրին Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտի Կախարդական սրինգ օպերայի համերգային կատարումը։ Օպերային թատրոնի մեներքիչները մարմնավորեցին կախարդական ու աներևակայելի կերպարներ։ Նրանց մեծ մասը տարիներ առաջ ներգրաված էր նույն օպերայի հերթական համերգային ներկայացման մեջ։ Երգչուհի Մագդա Մկրտչյանը երկրորդ անգամ է ելույթ ունենում հանճարեղ Ավստրիացու օպերայում։ Առաջին անգամ կերպավորել է Դոննա Աննային Դոն Ժուանում։ Կախարդական սրինգում գիշերային թագուհու 8 ուժերի 3 կանանցից մեկին է մարմնավորում։ Գլխավոր հերոսների դերերքերը կատարեցին Արնոլդ Քոչարյանը եւ Վերջ Քարայզյանը, որին հերթական անգամ բաժին էր ընկել ռոմանտիկ սիրահարի արքայազն Տամինոյի դերը։ Իմ ձայնը քնարական տենոր է, ինքը միանշանակ սիրային դերեր են, անընդհատ ինչ-որ սիրահարված դրական կերպարների մեջ է հիմնականում, չեմ դժգոհում։ Մոցարտի վերջին օպերան գրված է գերմանական ավանդական զինգշպիլի ձևով, որտեղ երաժշտական համարներին հաջորդում են բանավոր երկխոսություններ։ Օպերան պատվիրել է թատրոնի տնօրեն կոմպոզիտորի ընկեր Էմանուել Շիկանդերը։ Նա էլ հեղինակել է գերմաներեն լիբրետոն, օգտվելով Փերիների ու Ոգիների մասին ֆանտաստիկ հեքիաթներից, հին եգիպտական լիցաբանությունից եւ ժողովրդական բանահյուսական նյութից։ Առաջին անգամ բեմադրվել է 1791-ին։ Պրեմիերայից 2 ամիս անց Մոցարտը վախճանվել է, իսկ նրա այս վերջին գլուխգործոցն արդեն ավելի քան 2 դար է չի իջնում աշխարհի բեմերից։ Այն երաժշտական թատրոնների ամենասիրված ստեղծագործություններից է։ Այս տարի կախարդական սրինգը հայկական օպերային թատրոնի բեմում նախապես համերգային կատարմամբ, հետո նաև ամբողջական բեմադրությամբ ներկայացնելու նախաձեռնությունը շվեյցարացի դիրիժոր Միքայել Վենդեբերգին էր։ The music is so rich and is just Երաժշտությունն այնքան հարուստ է եւ բազմազան։ Կան վիրտուոզ արիաներ, կան զվարճալի տեսարաններ, ինչպես Պապագենո Պապագենան, կան հանդիսավոր ու մռայլ տեսարաններ, ինչպես Քրմերի տեսարանը։ Կարծում եմ այսպիսի դեպքերում, ինչպես Մոցարտի կամ Վագների օպերաներն են, որտեղ երաժշտությունը ինքնաբավ է եւ հագեցած, համերգային կատարումը կօգնի հանդեսականին կենտրոնանալ հենց երաժշտության վրա եւ վայելել այն ողջ խորությամբ։ The concert version can help also to appreciate the music more in itself. Այս օպերային գրավիչ հեքիաթի փոքրինչ միամիտ սյուժեում պայքարում են չարն ու բարին, հաղթում սերն ու խիզախությունը։ Առաջին հայացքից միամիտ թվացող պատումի մեջ կոմպոզիտորը ներդրել է բարոյաֆիլիսոփայական լուրջ գաղափարներ։ Օպերայի հումանիստական իդեալները պարուրված են խորհրդավոր ու միստիկ սիմվոլիկայով, որ հատուկ էր այդ ժամանակաշրջանում մասոնական օթյակներում համախմբված դարի առաջադեմ մտածողներին։ Հետագայում բարկացներ կլինեն, որ հենց մասոնական սիմվոլիկայի տարբեր նշանների բացահայտ օգտագործման համար էլ Մոցարտին սպանել են։ Այսպես բացատրելով հանճարեղ կոմպոզիտորի վաղաժամ ու խորհրդավոր մահը, սակայն նման վարկածների հեղինակները միայն ավելի կթանձրացնեն նրա կյանքի ու մահվան գաղտնիքը քողարկող շղարշը։ Ռացիոնալ միաժամանակ պարզ ու եթերային երաժշտություն, որը չի սահմանափակում հանդիսականի տարիքը։ Շնորհիվ սյուժեի այն մատչելի կլինի նաև երեխաներին, որոնց հատկապես դուր կգա ամբողջական բեմադրությունը, նախատեսվող շքեղ ու հեքիաթային դեկորներով եւ հանդերձանքով։ Բեմադրությունն իրականացնելու համար Լյուցերնի օպերային թատրոնից ռեժիսորական խումբ կգա։ Նախաձեռնության հեղինակ շվեյցարական եւ հայկական կողմերը խոստանում են, մինչև տարեվերջ օպերան կբեմադրվի։ Հերմինե Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Ձայնագիր։